Պարոն Սիմոնյան, դուք անընդհատ խոսում եք բանավիճելուց և դուք և Փաշինյանը, բայց պարոն Թաթոյանը բանավեճի է հրավիրում Նիկոլ Փաշինյանին, այսօր նաև պաշտոնապես աշխատակազմ մուտք կգործի հրավերը, ասում է Պետրոս Ղազարյանին էլ կարող է Փաշինյանը իր հետ տանել, որ իրեն մենակ չզգա։ Վախենում եք Թաթոյանի հետ բանավեճից։ Շատ, գիշերները չենք քնում, գիշերները չենք քնում, գիշերները զանգվում ենք, ասում ենք դու էլ քնած չես, ասում հա ես էլ քնած չեմ, Թաթոյանի հարցազրույց։ Ի՞նչն է խնդիրը։ Դե մի քիչ աբսուրդ է, հիմա ես էլ Այսինքն հարմար է այնպիսի մարդկանց հետ բանավիճել, որ օրինակ հիշեցնեն թալան, հիշեցնեն։ Չէ, բայց սպասի, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Նախ այդ բանավեճը սենց տնես տեղի ա ունենալու, եթե պարոն Թաթոյանը մասնակցելու է ընտրություններին։ Այսինքն այդ ֆեյք օրակարգը, ֆեյք այդ որ դուք գաք կամ ինչ որ մի լրագրող գա ասի կամ ինքը ասի ինձնից վախենում են, դա անկեղծ ֆեյք խոսակցություն է, որովհետև վերջ դե պատասխանեմ, որ թույլ տաս չընդհատես կպատասխանեմ։ Գոյություն ունի օրենքով ամրագրված բանավեճի ինստիտուտ, որը տեղի ա ունենալու ընտրություններից մի քանի օր առաջ։ Խնդիրը նաև կայանում է կարգավիճակների մեջ։ Հայաստանի Հանրապետության գործող վարչապետը պետք է ով էլ դա լինի, պետք է բոլոր այն քաղաքական նորաստեղծ ուժերի ղեկավարներին, ովքեր ասում են ես պատրաստ եմ քո հետ բանավիճեմ, գնամ բանավիճելու, ասենք, տենց օրինակ այսօր Թաթոյանը կառաջարկի, վաղը, չգիտեմ, մի հատ ինչ որ երկու հոգանոց կուսակցություն կառաջարկի, չգիտեմ, մյուս օրը էլ մյուսը կառաջարկի։ Այսինքն պետք է տրամաբանություն։ Հիմա ես էլ Տրամպին կանչեմ բանավեճի։ Հիմա այդ ինչ աբսուրդ, կամ Պուտինին կանչեմ բանավեճի։ Համեմատելի է, որովհետև Նիկոլ Փաշինյանը, ի տարբերություն Արման Թաթոյանին, որը որ մի պետական պաշտոն ա ունեցել Սերժ Սարգսյանի կողմից, ինքը նշանակվել է մարդու իրավունքների պաշտպան, Նիկոլ Փաշինյանը, Անի ջան, ուզում ես, եկել եմ քո մոտ հարցազրույցի, ես ասեմ, հետո դու ասա, ես ասեմ, հետո դու ասա։ Հիմա իմ հերթն է, պայմանավորվեցինք։ Երբ որ նշանակվել է Սերժ Սարգսյանի կողմից պաշտոնյա, դրանից հետո ինքը որևիցե պետական պաշտոն ու հիմա չի զբաղեցնում։ Ինքը քաղաքական գործիչ է, իր կուսակցությունը ունի, ինքը այդ հնարավորությունը կունենա, կգա հանրայինի եթերում Պետրոս Ղազարյանի հետ եւ իր բոլոր հարցերը վարչապետին կտա։ Բայց իրա նման հարյուրավոր մարդիկ կան, որոնք ցանկություն կունենան բանավիճել։ Ինձ հետաքրքրում է պարզապես Փաշինյանին հարմար է բանավիճել այնպիսի մարդկանց հետ, ում կարող է ինչ-որ բան հիշեցնել, ում այս տարիների ընթացքում պարբերաբար թիրախավորել է եւ ինքը։ Փաշինյանին հարմար է բանավիճել բոլորի հետ, ովքեր այդ կարգավիճակը ունեն, որովհետեւ երբ որ վարչապետը գալիս է ստեղ, ինքը բանավիճում է բոլոր ընդդիմադիր պատգամավորների հետ, եթե նրանք համարձակվում են գալ եւ մասնակցել հարց ու պատասխանին, բայց ինչ որ պահից հետո իրանք սկսել են չգալ այդ բանավեճին, որտեւ հասկացել են, որ չեն կարողանում բանավիճել։ Հետո եթե Արման Թաթոյանը իր շուրջը տենց մտածում է, որ ինքը այնքան դարակազմիկ քաղաքական գործիչ է, ինչ խնդիր ունի, կլինի էլի այդ բանավեճը, մի 4-5 ամիս հետո կլինի, ավելի լավ ընտրություններին մոտ կլինի, ինքը իր պատմությունը կպատմի հանրային եթերով, այդ ինչ ստից թեմա։ Մի րոպե, վերջացնեմ, մի րոպե, մի րոպե։ Ես ինձ թվաց իմ բանավեճի մասին եք ասում, ինձ թվաց այն իմ առաջարկի մասին եք ասում, որ ես առաջարկել էի ընդդիմադիր հեռուստաալիքներից որևիցե մեկի տաղավարում, հիմա ես այդ եմ անում, էլի, Բահանի ջան, իմ գործը թողած քո գործն էլ եմ անում, թող անեմ մինչև վերջպես։ Ինչպես ընդունեն ձեր հրավերը, եթե օրինակ դուք մի դեպքում անտիֆեյքի տղաների դեմ եք հաղորդումներ կայացրել, մյուս դեպքում ժուռնալիստների միության հետ կապված, ընդ որում հասկանալի, այս դեպքում հասկանալի չէ ընդհանրապես ինչ կապ ունի օրինակ Սաթիկ Սեյրանյանը այդ ես էլ եմ ասում, ես էլ չեմ հասկանում Սաթիկ Սեյրանյանը ընդհանրապես այդ գույքի հետ ինչ կապ ունի եւ ժուռնալիստների միության հետ ինչ կապ ունի։ Ես էլ շատ բան կա չեմ հասկանում, ինչ կապ ունի Սաթիկ Սեյրանյանը ընդհանրապես ժուռնալիստիկայի հետ, ժուռնալիստների միության հետ։ Դա կարևորը մենք ենք հասկանում։ Դե լավ է, որ դուք, ես վստահ չեմ, որ մնացած գործընկերները, ինչպես նաև դուք հասկանում եք։ Այս սրա համար պետք է Սաթիկ Սեյրանյանը համարձակություն ունենա, հա, Արմինե Օհանյանը համարձակություն ունենա, Արամ Աբրահամյանը համարձակություն ունենա, ոչ թե Լուսինեին ստեղ Արմինե Օհանյանը ուղարկի, կամ ասենք ինչ որ մեկին զանգի իմ մասին բան վերցնի, Արմինե Օհանյանը չէ, Սաթիկ Սեյրանյանը, թիվ 5 հեռուստաընկերության այն մեկնաբանները, լրագրողները, խմբագիրը, որոնք ինձ շատ լավ են ճանաչում, համարձակություն ունենան, այս հարցերը ոչ թե ես ու դու, Անի ջան, ստեղ քննարկենք, ես իմ տեղը խոսեմ, դու իրանց տեղը խոսես եւ այդ խոսակցությունը ոչինչ չտա, այլ կանչը, ես ասում եմ, գալիս եմ ձեր եթեր, խանգարում եք, այո, համարձակության կատարյալ բացակայությունը։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը դա ինստիտուտ է։ իսկ իրանք լրագրողներ եւ խմբագիրներ են։ Աշխարհում տենց դեպք չկա, որ գործող իշխանության ներկայացուցիչները իմիջիայլոց այն երկրում, որտեղ որ խոսում են խոսքի ազատություն, բան, սահմանափակում եւ այլը, բա տենց հա, կանչեք, տարեք իշխանության ներկայացուցիչին, հանրությանը ցույց տվեք, որ այս իշխանավորը ճիշտ չի խոսում, որ իշխանավորը վատ է, որ այն հարցերը, որոնք որ դուք տալիս եք, ինքը չի կարողանում պատասխանի։ Իրանք համարձակություն չունեն։ Իրանք համարձակություն չունեն։ Պնդում եմ, դեկտեմբերի 1-ին մնացել է եւս 2 օր, թող հավաքվեն, իրանք դեռ ժամանակ ունեն։ Պարոն Սիմոնյան, այս թեմայով հերթով, հերթով, հա։ Արման Թաթոյանը նախօրեին հրավիրված ասուլիսում անդրադառնալով ձեզ իշխանությունից զրկելուն, ասել է, եթե նախկին նախագահները որոշեն մասնակցել 2026-ի աժ-ընտրությունների ընտրապայքարին, ապա իր մոտ հարց է առաջանում, նրանք իսկապես ուզում են, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա պաշտոնից, թե այստեղ այլ նպատակներ ու հարցեր կան։ Նաև հավելել է, նախկին նախագահների չմասնակցության պարագայում, տեսեք, մենք, մեր թիմը ինչպես միավորված Փաշինյանին կհեռացնենք։ Ես ինչ որ մասով համակարծիք եմ պարոն Թաթոյանի հետ, շատ հետաքրքիր քարոզարշավ եւ պայքար կլինի, եթե իրան նշված նախկին չընտրված նախագահները, իսկ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը երբևիցե Հայաստանի Հանրապետության նախագահը իմ համար չեն կարող համարվել, որովհետեւ ընտրությունների արդյունքները որևիցե մեկի մոտ հավատ չի ներշնչել, եթե իրենք չմասնակցեն, միգուցե շատ մենք ավելի լավ ընդդիմություն ունենանք Հայաստանի Հանրապետությունում, քան հիմա, բայց իրանք դա չեն անի, որտեւ իրանք մոնոպոլ դիրքերում նախկին չինովնիկների, բիզնեսմենների եւ բդեշխների շնորհիվ ամեն մեկը փորձելու է ինչ-որ ձևով ներկայություն ունենալ ստեղ, բայց շատ լավ գաղափար կա։ Ես պարոն Թաթոյանին առաջարկում եմ սկզբից մի հատ այդ թեմայի շուրջ կանչի օրինակ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին բանավեճի։ Տեսնենք իրանք կվախենան, թե չեն վախենա, դուք ասում եք վախենում է։ Նույն իրանք էլ գործող երկրի ղեկավար չեն։ Հիմա ինքը տենց հավակնություննի գործող ղեկավարի ա կանչում, թող հələ չգործող ղեկավարների նախկին կանչի, տեսնի իրանք կիջնեն իր մակարդակին, կգնան այդ բանավեճին, նոր հետ կխոսենք։ Իսկ ես չլսեցի ով է հարց տալիս։ Լսեք, եթե պարոն Թաթոյանը այդքան զեն կհավաքի, կկարողանա իր ասածը հասցնել, ինչու ոչ, կարող է եւ ինչ որ ընտրությունների ժամանակ հաղթի եւ դառնա ինքը իշխանություն։ Հայաստանի Հանրապետությունում ազատ ընտրություններ են, բայց իմ կարծիքով այսօրվա ընդդիմությունը պարլամենտական պետք է շատ ակտիվ պատրաստվի 2031 թվականի ընտրություններին։